Ես որպես առողջապահության նախարար բացասական եմ վերաբերվում ընդհանրապես ալկոհոլին, ծխախոտին, մորնացած բոլոր վնասակար ազդեցության նյութերին վատ եմ վերաբերվում։ Սակայն այստեղ խնդիրը դրված է, որ այդ գործընթացը կարող է լրացուցիչ տնտեսական ակտիվություն մտցնել, լրացուցիչ ֆինանսական ուրեմն հոսքեր նախատեսել, բնականաբար այդ տեսանկյունից հարց են նայվել և ազգային ժողովը ուրեմն այդ տեսանկյունից է մոտեցել և քննարկել և քվեարկել։ Ես որպես բժիշկ, որպես առողջապահության նախարար իմ բացասական կարծիքը հայտնել եմ սրա հետ կապված։ Որը փաստորեն ազդեցություն չի ունեցել, պարոն նախարար։ Ուրիշ հարցեր խնդրեմ։ Ամեն 5 շաբաթի միջոցով կառավարությունը չի սա որոշում, սա որոշում ազգային ժողովը։ Բայց կառավարության որոշման ժամանակ, հիշում եք, ես իմ կարծիքը հայտնել եմ և ուրեմն նման եզրակացում ես տվել եմ։ Հիմա թե ազգային ժողովը ինչպես է դա որոշում, ուրեմն ես ձեզ ասեցի, որ մեր իմ մտածումը դա է։ Ամեն նիստից հետո, կառավարության նիստից հետո հավաքվում եք վարչապետի մոտ և քննարկում եք, հա դա արդյունք տալիս է այդ գործելաոճը։ Նման ոչ գոյություն չունի, ես առաջին անգամ ձեզնից եմ լսում կառավարության որոշումներից հետո մենք գնում ենք մեր աշխատանքներին և որևէ տեղ որևէ հավաք չի լինում, գոնե դրա մասին ես չգիտեմ։